Ուշադրություն, Դավիթ Տոնոյանը հրաժարական տվեց պաշտպանության նախարարության պետի պաշտոնից, հայտնի է նրան փոխարինողի անունը։ Առավոտ ԿՏՄ-ի ունեցած տեղեկություններով արդեն իսկ հրաժարականը ներկայացրել պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը։ Կայքի ունեցած հստակ տեղեկություններով այդ պաշտոնում վերջինիս կփոխարինի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավոր խորհրդական Վաղարշակ Հարությունյանը, որը 1999 թվականից 2000 թվականը եղել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար։ Հարգելի բարեկամներ, հավելենք, որ վերջի շրջանում Դավիթ Տոնոյանի հետ կապված բազում մի քանի տհաճ խոսակցություններ եղան, որոնք թերևս նաև հաշվի առնելով պատերազմի ելքը ստիպեցին հրաժարվելու այդ պաշտոնից, սակայն Վաղարշակ Հարությունյանի հետ կապված իբրև պաշտպանության նախարարի կադր հանրության մոտ կա շատ հակասական վերաբերմունք։